Ողջույն, եթերում Միդիլ TV-ն է։ Այսօր փոքր դահլիճում տեղի ունեցավ դասանդիպում։ Երևանի մնջախուղի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Ջիրայի Դադասյանի հետ։ Չի շատ պրագմատիկ, այսպես արկան ունի, դեպի, այս մտածել է։ Խնդիր չկար նվիրում այդ դերասանին և այդ դերասանով ինքը վերադառնում է Հայաստան։ Հետաքրքիր պատմություն է, որովհետև իդեպ դա այս պատմությունը պահպանվել է, գիտեք որտեղ, ռասիացի հռչակավոր գրող Ֆրանսուա Ռաբլեի գրգռչուա և պատկագրում է այդ սատիրական, այսպես ասած, ստեղծագործության մեջ։ Դա 15-16-րդ դար, հա։ Հիմա ես փորձում եմ, եթե ուշադիր նայեք, հետո ես հարցեր ունեմ այս հոլովակի հետ կապված, հարց ուզում եմ էլի, որ ձեր կարծիքը իմանամ, ձեր հարցերը, իմ հարցերին պատասխաններ լինեն, էլի։ Այն պահից, երբ որ մենք գրեցինք մեր լեզվով դրամատուրգիա և վերադրեցինք, այդ պահից մենք ունենք թատրոն։ Ու մեր համար դա 17-րդ դարը։ Խոսքը պրոֆեսիոնալ թատրոնի մասին։ Բարևեց, եթերում Միդիլ TV-ն է։ Հիմա մենք գտնվում ենք Արցախյան պատերազմ զոհված Սեբաստացի հերոսների Քաջան ծողի ծառուղուն օրամոտին։ Քանդակ հուշախբերի բացմանի Շատակ Մերիկյանի, Դավիթ Գևորգյանի, Կարեգին Նիկոլյանի, Սողոմոն Վարդանյանի, Դավիթ Մոբայանի։ Անջում, որ դարձել է Սասնալանջ, որովհետև այն ինչ որ մենք հիմա նվիրելու ենք մեր Սեբաստացի հերոսներին, իրականում դա սահմանել չունի։ Տեսա՞ք։ Եղավ, չէ՞, ծափը արեք, չէ՞։ Անուշ, չէ՞։ Ինչ որ լավ է, միշտ բարձր կմնա։ Այս արև, այս բարձր աշխարհում Անիկա զարվիր ու գնա, մոխրացիր արևի հրում, արևի թող ոչինչ չմնա, այս արև, այս վար աշխարում, Անիկա զարվիր ու գնա։ Դասավանդողները։ Հատուկ Միդիլ TV համար։